Հիմա խոսքը փոխանցեմ Արեգա Հովսեփյանին։ Արեգա ջան։ Մեզ հաճախ են հարցնում, ո՞րն է խաղաղության ձեր այլընտրանքը։ Մեր պատասխանն ավելի քան հստակ է։ Խաղաղությունն այլընտրանք չունի։ Այլընտրանքը երաշխիքներով ապահովված խաղաղությունն է։ Մեր առաջարկած խաղաղության երաշխիքները ոչ թե հեռախոսահամար, ձեռքսեղմում կամ լուսանկարն են, այլ հզոր պետությունը, հզոր տնտեսությունը, համերաշխ հասարակությունը և բազմակենտրոն արտաքին քաղաքականությունը։ Հաշվի առնելով փոքրիկ խմբակի արտաքին քաղաքականության տոտալ ձախողումը և Հայաստանի սպառնացող գոյաբանական սպառնալիքները, մենք առաջարկում ենք արտաքին քաղաքականության նոր բովանդակություն։ Արժանապատիվ դիրքավորումներ համաշխարհային քաղաքական, տնտեսական ինտեգրացիոն գործընթացներում։ Մենք համոզված ենք, որ Հայաստանը կարող է և պետք է դառնա տնտեսական միջազգային նախագծերի հանգույց և բարձր տեխնոլոգիաների հաբ, բայց առանց սակարկելու ինքնիշխանությունը և ազգային շահերը։ Մասնագիտական քննարկումների արդյունքում մենք ամրապնդել ենք մեր այն համոզմունքը, որ զսպումների և հավասարակշռության ռազմավարության մշակումը և ներդրումն են և մեր համազգային համախմբումը բոլոր տեսակի խաղաղությունների երաշխիքը։ Մի անինքնիշխանություն, որի գինը սեփական ժողովրդի մի հատվածին զոհաբերելն է, ստորացուցիչ է հենց այդ ժողովրդի համար։ Սիրելի հայրենակիցներ, մեզ ասում են մոռացեք ձեր պատմությունը, մերժեք եկեղեցին, ձեր սիմվոլները, ազգային արժեքները։ Սա ազգային ինքնության վերաձևակերպման գործընթաց է, թելադրված մեր թշնամիների կողմից։ Այնուամենայնիվ, կա պարզ ճշմարտություն։ Երբ քեզ չեն հարգում քո իսկ դաշնակիցները, չի հարգելու նաև թշնամին։ Այսպիսով, երեք պատերազմ բերած մարդը մեզ առաջարկում է ոչ թե խաղաղություն, այլ մեղսակցություն։ Եկեք, սիրելի ժողովուրդ, անկեղծ լինենք ինքներս մեր հանդեպ։ Պարտության սիմվոլը մշտական գայթակղության աղբյուր է թշնամու համար նոր հարձակումներ նախաձեռնելու։ Հետևաբար, բանակցողի փոփոխությունը այլընտրանք չունի։ Ճապոնիա, Թուրքիա, Ֆինլանդիա, Իտալիա և շատ այլ պետություններ ևս իրենց պատմության ընթացքում կործանարար պարտություններ են կրել, բայց կարողացել են ոտքի կանգնել և գրանցել զարգացման նոր բարձրունքներ։ Մենք համոզված ենք, որ այդ հաջողությունների գրավականը երեքն են. ճիշտ ընտրված սոցիալ-տնտեսական մոդել, ներդրումներ կրթության և ռազմաարդյունաբերության ոլորտում և բազմավեկտոր արտաքին քաղաքականությունը։ Եվ հենց սա ենք մենք ձեզ առաջարկում։ Մեր շարժման գաղափարական առաջնորդ Սամվել Կարապետյանն իր ամբողջ կենսագրությամբ ապացուցել է, որ կարող է պայմանավորվել, բանակցել, համաձայնության եզրեր գտնել կարծես թե ամենաանելանելի, ամենափակուղային իրավիճակներում։ Միայն մեկ բացառությամբ. նա չի պայմանավորվում հայրենիքը վաճառողների հետ։ Նա, որպես հայ պատվությունը, այսօր բանտարկված է մեր արժանապատվությունը, ի դեմս Սամվել Կարապետյանի, մեր սրբազանների, բոլոր գերիների, Բաքվում գտնվող մեր բոլոր գերիների։ Մենք գալիս ենք ապացուցելու, որ թշնամու կողմից բոլոր թելադրանքներն անվերապահորեն իրականացնելուն կա այլընտրանք։ Եվ այդ այլընտրանքը հզոր տնտեսության միջոցով կայուն անվտանգությունն է։ Բերտության որդեգրած արտաքին քաղաքականությունը չի կարող հիմնովին փոխվել մի փոքրիկ խմբակի քմահաճույքներով կամ մի քանի տարին մեկ։ Մենք բաց հայտարարում ենք, որ ոչ թե քարը քարի վրա չթողնելով քանդելու ենք առկա արտաքին քաղաքականությունը, այլ ելքեր ենք փնտրելու, կառուցելու ենք որակապես նոր հարաբերություններ մեր ավանդական դաշնակիցների հետ և գտնելու ենք նոր դաշնակիցներ։ Մենք բոլորս արդեն իսկ ականատես ենք եղել զրոյական կետից արտաքին քաղաքականություն սկսելու պրոցեսին և մինչ օրս կրում ենք դրա ծանրագույն հետևանքները։ Կանգնման և փոխադարձ պատասխանատվության ձևավորման վրա։ Սփյուռքը դիտարկելով որպես անփոխարինելի կամուրջ միջազգային դերակատարների հետ մեր հարաբերություններում։ Դեռևս տարիներ առաջ Սամվել Կարապետյանն իր հարցազրույցներից մեկում, պատասխանելով լրագրողներից մեկի հարցին, թե որն է այն հատկանիշը, որի շնորհիվ դուք հասել եք այդ հաջողություններին, նա պատասխանել է. պարկեշտությունը։ Մենք այսօր այնքան կարիք ունենք այդ պարկեշտության մեր քաղաքական կյանքում և մեր արդեն հասարակական կյանքում։ Հավատացեք, արտաքին քաղաքականության ոլորտում ևս վստահելի, հետևողական և պարկեշտ բանակցող ու գործընկեր ունենալը ամենակարևորն է և հաջողության գրավականը արտաքին քաղաքականության ասպարեզում։ Եվ վերջապես Արցախ։ Արցախցիների իրավունքների պաշտպանությունը և միջազգային ատյաններում նրանց իրավունքների պաշտպանությունը, Մայր Հայաստանում նրանց արժանապատիվ կյանքի ապահովումը մեր թիմի համար սակարկման ենթակա չէ և այլընտրանք չունի։ Արցախի մասին ես կարող եմ երկար, շատ երկար խոսել։ Բերել բազմաթիվ հիմնավորումներ միջազգային իրավունքից և միջազգային կոնվենցիաներից, բայց կասեմ պարզապես հետևյալը։ Ուզում ես հելիր վեր, իջիր ցած, քանի դեռ մենք, ես, դուք, մենք բոլորս հիմա մղկտում ենք Արցախի մասին խոսելիս, ուրեմն Արցախ վերադարձի հարցը մեզ համար փակ չէ։